Փաշինյանը կարողացել է մի բանի, ֆանտաստիկ բանի հասնել։ Այդ մարդու ղեկավարման տարիներին 7 10 ռազմական կոնֆլիկտ ենք ունեցել Ադրբեջանի հետ։ Այսինքն, եթե իրականում այդ մարդը ինչ որ բան բերել է Հայաստան, ինքը բերել է պատերազմ, այն էլ պարտություն, պարտությունով պատերազմ։ Եվ բավականին մեծ քանակությամբ զոհերով։ Հիմա ամբողջ պարադոքսը նրա մեջ է, որ ինքը փորձում է այս ժողովրդին համոզել, որ ինքը բերել է խաղաղություն։ Ուրեմն իրականում ինքը բերել է պատերազմ, նվաստացուցիչ պատերազմ, իսկ խաղաղություն չի կարողանում բերել, որովհետև ինչ ուզում եք ասեք, Ադրբեջանը խաղաղության պայմանագրի տակ իր ստորագրությունը չի դրել եւ շարունակում է համառորեն չդնել։ Հիմա մենք պիտի ուրախանանք նրա վրա, որ մի երկու հատ վագոն բաց են թողում կամ ինչ որ բենզին են ուղարկում եւ այլն եւ այլն։ Այսօր ուղարկեցին, վաղը կարող փակեն։ Ոչ մի երաշխիք չկա դրա համար։ Հա, ոչ մի, այսինքն մենք չունենք ինստիտուցիոնալ խաղաղություն։ Մենք ունենք այս պահին լավ տրամադրություն Ալիևի մոտ։